Օրինակ մենք պետք է երեխաներին սովորեցնենք, որ իրենք արհեստական բանականությունը օգտագործեն ոչ թե որպես մեկը, որ տիրան փոխարեն աշխատի, այո, որոշ դեպքերում իդեպ նորմալ է, որ աշխատի, եթե կա այնպիսի աշխատանք, որ ինքը ավելի արագ ու որակով կանի, քան ես, ավելի լավ է թողանի, ոչինչ, իմ օգնականն է։ Բայց այդ կարևոր մտածողական հարցերը մենք շարունակենք անել։ Եվ օրինակ ես արհեստական բանականությունը համարում եմ իմ ուսուցիչը, որտեղ իրենից շատ բան եմ սովորում։ Եվ իհարկե նաև դիզգուշ լինել։ Արհեստական բանականությունը իրականում, այս էլ է հետաքրքիր գաղափար, վերջերս իմացա, արհեստական ինտելեկտը ոչ թե ստեղծված է, այլ այսպես ասած աճեցված է։ Տարբերությունը որն է, ըստ գիտնականների, եթե ինչ-որ մի բան մենք ստեղծել ենք, կարող ենք կառավարել։ Բայց արհեստական բանականությունը ինքը անկանխատեսելի ուղղություններով կարող է գնալ։ Որտեղ մենք իրան չենք ստեղծել, ինքը աճում է եւ նաև կարող է ինքնուրույն, հիմա այդ գերբանականության վախը դրա մեջ է, որ ինքը կարող է կառավարումից դուրս գալ, մեր կառավարումից։ Որտեղ շատ բաներ, որ գիտնականները ծրագրավորում են, չէ, արհեստական բանականությունը կարող է ինքը շեղվել, հալյուցինացիաներ անել, ինքը հորինել, չեղած բաներ։